Եկեք էս կողմ, Սավան։ Դա քսորվա ձեր դասը հիմնականը նա վեր կացեք, դեպի սանը դեմս։ Ձեր դասը այսօր հիմնականը ստարտերի դետալների մասին է, որը որ շարժիչ է դնում է գործադրման մեջ։ Ճիշտ է։ Ստարտերի մեջ կա բենդեքս։ Հայերեն ո՞նց է վարպետ բենդեքսը։ Ազատ ընթացքի կցորդիչ։ Այո, ազատ ընթացքի կցորդիչը սա է։ Այ հրես, այ հենց սա է։ Առանձին էս մի դետալն է, հենց սա։ Հիմա նայեք, ես բացատրում եմ, սա հաշվեք մոտորի հետևն է։ Ու սա է իրականում։ Թափանիվն է։ Թափանիվի վրի ատամնանիվն է, վենեցն է։ Ինքը ստարտերը ձգված է մեքենայում այ այս դիրքով։ Այ սենց, այստեղ է ձգված, սենց։ Երբ որ մենք դնում ենք գործադրման մեջ, մեկը սրան պահեք ուղիղ այդպես, որ դնում ենք գործադրման մեջ, այս ավտոմատի միջոցով հոսանքը արդեն միանգամից տալիս է այստեղ, այդ տալու հետ մեկտեղ իրան բերում է այ սենց, այ այս լծակի միջոցով քաշում է էլեկտրոմագնիտը սրա, բերում է առաջ բենդեքսը, այսինքն սենց է անում։ Ու ինքը սկսում է ֆռալը, ու սկսում է դրան պտտելը, ճիշտ է, մինա այդպես, որ թույլ թողած կտենաս պտտում է մոտորին։ Սա հիմա նայեք, տեսեք, ազատ ընթացք ունի։ Կարա պահի տակ ինքը միանա, միանա աշխատանքի վախտը ու հետը անընդհատ ֆռավ, այս ավտոմատը չանջատի, որպեսզի ինքը չվառի կամ հետևանքներ չունենա, ինքը ունի ազատ ընթացք, այ էս արես։ Այ էս ազատ Բայց ընթացք։ հակառակ չի ֆռ։ Հակառակ արդեն ինքն է պտտվում։ Վալը հետն է, տենում եք վալը։ Այ էս վալը, այդ ստարտերի վալը, էս Ռոտորը։ Սա բանն է իրա, ռեդուկտորային համակարգն է։ Այսինքն հզորացման սիստեմա, դա էլ ընթացքում կանցնենք, թե ինչի համար է երեք հատ շեստերոնկով ու սա ինչ դեր է տանում։ Պտտվելու ընթացքի ժամանակ ինքը ունի ազատ խոդ, այ էս խոդը։ Սրա, վարպետ ջան, սրա մեջի դետալների կազմվածքը հիմի ուրիշ ձևի է, ասենք, հների համեմատ սա նոր սերնդի ստարտերային բանն է, ունի շարիկներ ասեղնաձև, մեջին դրած 10 հատ ունի ստեղ դրած շարիկ։ Մի շարիկի մի կողմը, ասենք, խոսքի էս չափի է, մեկը բարակ է։ Այսինքն Սեպ է, էլի։ սեպաձև է։ Ինքը սենց ազատ է ֆռում, հենց որ սենց տալիս ենք, հաստ Սեպը մա։ կողմով սեպը մա։ Ու էլ արդեն սկսում Ոլորող մոմենտ է փոխանցում, նեն չի պտտվել վալը։ Վալը պտտվելու ընթացքն է, մենք գիտենք, ստարտերը դնում է գործադրման մեջ սա շարժիչին սրա միջոցով։ Պարզ Դե լա, բա որ խոտ տված վախտը հետ չի գնեմ, ինչ է ալեմ։ Մեջ կջարդ։ Եթե հետ չգնա, Մեջ սաղ կջարդ։ Սաղը իհարկե համ ստարտերը կջարդի, համ էս զուբերը կմաշի։ Էս Բա այդ խալաստոյ խոդեն չի մարա։ Որ հետը ֆռա։ Ինչի հետ։ Սրա։ Մոտորի հետ, եթե հետ չտա ինքը, մոտորի հետ ֆռա։ Ահա, սենց ֆռումա, մոտորին ֆռացրեց։ Մոտորին սենց է ֆռացնում։ Այո։ Բա ոնց է սկսեմ հետ ֆռալը, որ ազատ է ֆռալ։ Դե մոտորը ֆռում է հետը արդեն։ Հա, մոտորը ֆռաց։ Դե էս ազատ խոդի հիմնական իմաստը նրանում է, ինքը հետ տալու բանը ավտոմատն է անում, սաղ ամեն ինչը։ Սրա հետ ֆռալու իմաստը նա է, երբ որ ժամանակ դու իրան տաս ստարտերի բանի մեջ, էս մասերը տենում եք ինչ ձևի արած, կոնաձև է։ Ինքը այդ հետ պտտի բանն է ստեղծում, որ կարենա մտնի զուբերի մեջ։ Հիմի ինքը չգիտի, չէ, ասենք, ինքը որ դիրքի է կանգնած, կարող է այս դիրքի է, որ չի մտնում։ Հա, ուղղորդում է։ Դե ուղղորդում է, այդ ուղղորդելու հետ էդ եմ ասում, էլի ինքը այդ ուղղորդում է իրա հետ ընթացի ուղղորդումն է։ Հա։ Հետ ընթաց Ազատ տվեց, ազատ, ինքը արդեն մտնում է։ Էս կոնաձև է արած երկու կողմից, ոնց ինքը խփի, գալու է մտնի մեջը։ Այսինքն, եթե գալու է մտնի մեջը, ուրեմն իրան պետք է ազատ սենց ընթացք ունենա, որ կարենա գտնի տեղը մտնի։ Աշխատի։ Դրա համար է ազատ ընթացքը։ Դրա համար է ազատ ընթացք։ Իսկ որ մոտորը խոդը անգնեմ, հետը ֆռացնում է։ Եթե հետը ֆռացնում է, մոտորը հետը խոդը անգնեմ, ինքը արդեն Ստարտերին նագրուզկա չի տալի ինչի հիմա, որովհետև էլի ազատ։ Թարս է ֆռում ինքը, սկսում է թարս ֆռալը։ Հա, ինքը թարս է արդեն ֆռում։ Արագության տակ, որովհետև սա եթե 50-60 պտուտում է խոտ տալի, մատուռը հենց խոտ ընկավ մի 400 աբառոտ էլա կա։ Տարբերությունը շատ Դե մի քանի անգամ էլ մեծացա դիամետրից, դե դառավ մի 1000-1200 աբառոտ։ Հա։ Դա համար եթե հանկարծ դա թարս չֆռար, արդեն սա ստարտերը շարքից դուրս կը ֆռա, թարս էլ չֆռա, այդ ընթացքը ունենա, չունենա, եթե այս ավտոմատը ինքը չանջատեց, այս հետ խոդը չանջատեց, ինքը պալյուբոմը հետը ֆռատի։ Ֆռալու ժամանակ արդեն սրան նագրուզկա չունի, ունի սրա վրա ու այս օբշի լծակի վրա։ Այսինքն շարժիչի վրի այս դետալը չի փչացնի։ Փչանում է ինքը ընդհանուր սա, այս մասից։ Մի որ ուզում ենք ավտոն խոտ տանք էս, էսա, այ սենց է, չէ՞ ֆռում։ Այ էս կողմ դեպի։ Սենց։ Հա, այ այդ կողմ Չէ, ֆռում։ Տենց չի ֆռում, սենց է ֆռում։ Առաջի վրա է ֆռում։ Նման դեպքում սրա Ժամսլաքի ուղղությամբ։ Այ սենց է, հակառակ, ժամսլաքի հակառակ ուղղությամբ։ Այդ քու կողմից հակառակ, մեր կողմից։ Հա, դե տենց ենք նստած, տենց է։ Մի ինքը այ սենց է ֆռում։ Հա, ես էլ Ընդհանուր էդ ասում։ մեքենայի վրա ինքը դրած է սենց, Այ սենց է ֆռում։ Հա։ Դեպի աջ կողմ է ֆռում։ Ուրեմն Դե սա ձախն է, դեպի ձախ է ֆռում։ Ես էլ ասում եմ Այսինքն ձախ մի է։ ստարտերն է սենց դի, էլի ֆռացնի։ Այ սենց, չէ՞։ Ստեղից է դրած։ Պալյուբոմու, հա, ստեղից, այս մասից։ Այ տեղից է Այ այս դրած, մասից այ սենց է, չէ՞, դրած։ պտտում։ Ինքը տենց տվեց, եթե, ասենք, ընթացքը հիմնականում էլի նրա համար է, որ այս ընթացքը իր աշխատանքի ժամանակ, երբ կարա շարժիչը ճիշտ բան չունենա, վերին մեռյալ կետ չունենա, ինքը կարա միակ Հետ հետ տա։ տա։ Այդ հետ տալու պահին, երբ որ սրա հետ ընթացքի բանն է ապահովում։ Ապահովում է, որ չփչանա ստարտերը։ Չջարդի։ Այսինքն վալը չի պտտվում, մենակ սա առանձին պտտվում է ու պրծնում, այս սենց առանձին պտտվում է, այս փոքր ատամնան, Հիմա հիմնականում ես էլ եմ կրկնում, Վարպետ ջան, սրա աշխատանքը հիմնականում Ուղղորդելու համար է։ Ուղղորդելու համար է, որ կարենա մտնի այս զուբերի մեջ, ուղղորդի մտցնի այդ զուբերի մեջ։ Իսկ մնացած դեպքերում ինքը ճիշտ ասավ, թարս ֆռալու կարող է խոտ տանք մաշին են մի հատ հետ ֆռա կարա, չէ՞ ելնի։ Տենց դիզելային շարժիչների մոտ դաժե կա այն աստիճանի, որ ինքը խոտ է անգնում։ Ինչ է կոչվում դա։ Դրա համար ժամանակակից ավտոմոբիլների վրա դրվում է գեներատորի վրա շկիվ, որը հենց այդ նույն Բենդեքսի նման է աշխատում, որ հանկարծ ավտոն չթողա թարս պտտվի։ Մատորը հանկարծ թարս չպտտվի, որ իրան չգցի իրա մետքերից։ Այո, շնորհակալություն, այո, շատ լավ բացատրեցիք։ Ապրեն երեխեքը։ Մի որը դի ածուխ կա դրա վրա դադու։ Չէ։ Արա ածուխը ընդհանրապես մատորի վրա է։ Ձեզ ինչ ասում են։ Հոսանք է տալի, սրա եկող էս մի հոսանքը, նայ տես ոնց է։ Վերին տեմես 3 հատ կա։ Իրա հիմնական հոսանքը, որ միշտ կա առանց ապահովիչի, սա է։ Իսկ սա արդեն բանալու է։ Փոխանցում է արդեն Ցռամոզենի։ Իսկ ստեղից արդեն, երբ որ մենք տալիս ենք, ինքը համ պտտում է, համ ավտոմատին միացնում է։ Ստեղ երկու կոնտակտի միջոցով միացնում ավտոմատին։ Էլեկտրոմագնիս է, այս կոճին քաշում է ներս, մագնիսը ուժեղ էլեկտրոն տոկը միացավ, կոճը քաշում է ներս, լծակը աշխատում է պրուժինի վրա։ Հենց անջատում ես պրուժինը հետ է տանում իրան, որպեսզի ատամնանի բանը ձեր ստարտերի ռոտորը չփչանա։ Բացի դրա համար փոխել եմ։ Դա ջարդած է, բայց Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գեղացի։ Խի էլի։ Էս մարդը ձեր կողքի գեղից է։ Հարցրել են։ Ոնց գեղցի են։ Հա, вот, вот։ Оба из Համզաչիմանը։ Համզաչիմանա թե արա ինչ է։ Մարգարին, 300 դրամ, ճիշտ է, խոսքի օրինակ։ Բայց ես սրան երբ որ սարքում եմ արդեն օգտագործում են, մարդիկ ինձ տալիս են 5000, ո՞րն է օգուտ, դե ասա։ Ահա, դե մնում, մնում ասում եք, ստի պղինձա եմ, պղինձա հանձնելու համար եք մտածում մենակ պղնձի։ Սովորեք, արա այդ հանձնելը կարող։ Արա աղջիկ ես, քամա գնա նկարել տալ։ Վլո։ Վլե։ Այո։ Վլե քեզ Այլա սրա շլնքի կեղտին։ Շլնքի կեղտին, արա։ Վլե։